Չինաստանի Ուհան քաղաքում ծագած կորոնավիրուսային վարակը տարածվել է բազմաթիվ երկրներում։ Հարկավոր է պաշտպանել ինքներդ ձեզ և ձեր հարազատներին, հետևելով պրոֆիլակտիկայի ընդհանուր կանոններին։ Կորոնավիրուսային վարակի հարուցիչը վիրուս է, որի հիվանդային ախտանիշներն են հազ, տենդ, դժվարացած շնչառություն։ Ինկուբացիոն շրջանը 14 օր է։ Ինչպես պաշտպանվել կորոնավիրուսով վարակվելուց։ Ամենակարևորը ձեռքերի և օգտագործման տակ գտնվող մակերեսների մաքրության պահպանումն է։ Հաճախ լվացեք ձեռքերը օճառով կամ հակաբորբոքային միջոցներ օգտագործեք։ Փորձեք կեղտոտ ձեռքերով չդիպչել բերանին, քթին կամ աչքերին։ Ուտելուց առաջ լվացեք ձեռքերը։ Հատկապես ուշադիր եղեք այն ժամանակ, երբ գտնվում եք մարդաշատ վայրերում և հասարակական տրանսպորտում։ Աշխատավայրում պարբերաբար մաքրեք սարքավորումներն ու առարկաները, որոնց դիպչում եք։ Ախտանիշների առկայության պարագայում Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը հորդորում է. առաջին. Անհապաղ դիմել բուժօգնության կամ ահազանգել առողջապահության նախարարության թեժգից 8003 հեռախոսահամարով. երկրորդ. Սահմանափակել շփումները, չմասնակցել բազմամարդ միջոցառումներին. երրորդ. Չզբաղվել ինքնաբուժմամբ. չորրորդ. Պահպանել հիգիենայի կանոնները։